Հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի նախագահը սեփական երկրի պատմությունը որակում է առասպելական և հորինված։ Ուղիղ եթերում Պետրոս Ղազարյանի և հայոց պատմության դասագրքի հեղինակ Սմբատ Հովանեսյանի հետ քննարկում էին, թե ինչու չի ընդունվել և չի ընկալվել նոր դասագիրքը։ Շատ ժամանակ այդ պատմությունը, որը մեզ մատուցվում է մեր կողմից, դա շատ ժամանակ մեր համար հաճելի գեղարվեստական գրականության պես մի բան է, որը շոյում է մեր ազգային փառասիրությունը, որը խեղաթուրում է անցյալը, որը մեր մոտ բացարձակ մեծ սպասումներ է առաջացնում ինքներս մեր հանդեպ, և որ այդ պսևդո շրջանակ պատմագրությունը, և որ բախվում է իրականության հետ դարը և պարտվում է, մենք ընկնում դեպրեսիայի մեջ։ Պատմաբան, պատմական գիտությունների դոկտոր ԵՊՀ պրոֆեսոր Հայկ Դեմոյանը պնդում է, հարցազրույցի ընթացքում անդրադարձ չի կատարվել մասնագետների անաչառ գրախոսականներին։ Դա հարցազրույց չի անվանի, դա ավելի շուտ երակող մենախոսություն էր։ Երեկով հավաքվել ենք, որ մեկ ուղղությամբ քննադատենք, ոչ առողջ միտք կար, ոչ բաց քննարկում կար, ոչ մասնագիտական շրջանակների, այսպես ասած, դապայելու առողջություն էր, որպեսզի հեղինակին հանրայինի եթերում երրորդ անգամ հնարավորություն ընձեռելով ապացուցի իր անսխալականությունը։ Հարցազրույցում հնչած պնդումներին անդրադառնալ պատմաբանը չի ցանկանում, վստահեցնում է շահերի բախում կամ։ Դա մեկն էր արտարացումների ուված, այդ հարցազրույց ձևաչափը եւս մեկ լրացուցիչ եւ աղաղակող շահերի բախման դրսևորում էր, հասկանալի է, ով էր հաղորդավար մեկնաբանը և ինչ կապ ունի նախարարության է, դա բոլորը գիտեն, դա շահերի բախում է ակնհայտ, այնտեղ շատ լրագրողական վելություն էլ պետք չի, ակնհայտ երևում էր, թե ինչն է նպատակը։ Պատմաբանն ասում է, այլ կլիներ, եթե այլ կարծիք ունեցող գիտնականների հնարավորություն տրվեր խոսել նույն հանրային հեռուստաընկերության եթերում։ Անձը փորձում է ինքնաարտարացման հետևյալ ռազմավարությունը վերցնել, որ ժամանակի սխության պատճառով չեն հասցրել պատշաճ ձևով, խոսքը դասագրքի մասին, պատշաճ ձևով ստուգումներ կատարել, ուղումներ կատարել եւ այլն, դրա շարունակությունը մենք տեսնում ենք կատարյալ ֆիասկոյի, տեսողական նյութի համադրումը կամ համադրման փորձը, եթե այդպեսին եղել է, տեքստի հետ։ Տեսողական նյութ այնտեղ չկա։ Եղել է առաջին իսկ պատահած լուսանկարների զետեղում առանց որևէ մեթոդոլոգիայի եւ հայեցակարգի։ Դասագիրքը առաջին հերթին տեսողական ինֆորմացիա է։ Երեխաների պարագայում երեխաները սիրում են նկարներ։ Ուղիղ եթերում հայոց պատմությունը ծաղրի առարկա դարձնելը պատմաբանը չի ցանկանում մեկնաբանել։ Անպատվաբեր կհամարի ժամանակ տրամադրել եւ ոչ մասնագիտական դատումներին եւ վելություններին տալ մասնագիտական վելություն։ Հա, ինչ որ մարդիկ ուզում են ինքնահաստատվել, ասել, որ իրենք շատ գիտեն, գեր ժամանակակից առաջադեմ մտածողներ են, այդպես կարող են հայոց պատմությունը տնազի վերածել, զավեշտի, քամահարանքի, ասես ծիծաղի, ծառուցանակի, դա, այսպես ասած, կարգին հաղորդման այդ մշակույթը դե բերում են եթեր, կարծում եմ, որ դա լավ է, դա իրենք բոլորի մոտ ծապահարություններ կարող է առաջացնել։ Այն, որ այս խնդիրը գալիս է խորքերից, Դեմոյանը վստահ է։ Այդ մարդիկ դասագիրքը գրել են որպես ֆինանսական բիզնես դրսևորում, այլ ոչ թե գիտակցում, որ դասագիրքը գրում են երեխաների համար, առաջնահերթությունը եղել է ում գբաշխվի հոնորարային ֆոնդը, ում ծանոթի տպարանում դա կտպվի։ Առասպելականացված պատմությունների մասին խոսելիս պատմաբանը հորդորում է վերընթերցել 2019 թվականի ԿԳՄՍ նախկին նախարար Արայիկ Հարությունյանի հրատարակած հայոց պատմության դասագրքերը։ Չի ասի, որ 2019 թվականին կրթության գիտության նախարար Արայիկ Հարությունյանի, վարչապետի աշխատակազմի ղեկավարի, անմիջական հրամանով ստեղծվել էր պատմաբանների խումբ, որպեսզի վերանայեն 2012-ի դասագիրքը։ Ստացվել էր առավել այլանդակ մի հրատարակություն, որը ևս գրախոսել է։ Պետրոս չի ասի իհարկե, որ դասագրքի վերջին գլուխները հերթական առասպելականությանն է, ներկայացված է թավշյա հեղափոխությունը որպես դրական երևույթ, և դասագրքերից մեկում էլ խմպագրի անունը թողել են 12-ի տպագրված դասագրքի, խմպագիրը մահացել է 17 թվականի մարտին, 19-ին Արայիկ Հարությունյանը մահացած մարտու անունով դասագիրք է հրատարակում։ Պետրոս իհարկե չի ասի, որովհետև ինքը գիտի ինչ հետևանքներ կարող է բերի այդպիսի արձանագրումները։ Պատմաբանը անհանգստացած է, ասում է, հիմա ավելի շատ լրողներ ունենք, քան խոսողներ, իսկ ինքը լուծումներ ունի հարցի կարգավորման համար, հանրային քննարկման ձևաչափից հարցը տեղափոխել իրավական դաշտ։ Մասնագետներն այստեղ պիտի իրենց խոսքը ասեն, համախմբված հայց ներկայացնեն ԿԳՄՍ նախարարության դեմ պետությանը հասցրած խոշորդյութական վնասի, հանրային և պետական շահերի ոտնահարման համար։ Սեդա Մակարյան, Էդիկ Մալաքյան, Կարեն Թադևոսյան, ABC Media.